Ալվարդ Գասպարյանը երեք երեխաների հետ ապրում է Գյումրիի Մուշ թաղամասում գտնվող մեկ սենյականոց բնակարանում, որը բարերարներից մեկն ընտանիքին անվճար, բայց ժամանակավոր է տրամադրել։ Կինն ասում է, ցանկացած պահի երեք երեխաների հետ կարող է դրսում հայտնվել։ Կարող ամեն պահ կասեն պետք է ելնես։ Ճիշտ է, գումար չեմ տա մարդկանց, բայց մնամ բահլոր։ Երեխաներին միայնակ մեծացնող մոր համար թեկուզ գյուղում սեփական տուն ունենալը երազանք է։ Իրենց հնարավորություններով երբևէ բնակարան գնելու հույս չունեն։ Թեկուզ գյուղ տեղերնի տուն ընտա առնի։ Ես իմ երեխեքիս հետ այս ամեն ինչ ստեղծեմ ապրեմ ինձ համար։ Տունն էլեկտրաէներգիայով է ջեռուցվում, բնակարանի գազն անջատված է պարտքի պատճառով։ Երեք երեխաներին միայնակ մայրը պահում է թոշակով ու նպաստով, երբեմն էլ դաշտերում ու գյուղում աշխատելով։ Թոշակը 120,000 է, 37,000 է նպաստս է։ Ու թոշակը ինչ թոշակ է։ Գերագույն խորցնող է։ Երեխի մեր կողմանից ծնողազրույցի թոշակ է։ Չեմ կարա խոսքի լույսի գումար հազիվ, այդ նպաստն ու թոշակը ես բանկեմ վախվխելով լուս վառեմ, պլիտա վառեմ, որ իմ երեխես հանկարծ չմրսի, դեղի փող չտամ, կտվոր եմ գնաց է, համել այդ գործնել, անգամ այդ գործը դժվար է գտնելը, արդեն ինչ որ էլ է տարը դիֆիցիտ բան, համի չես կրել, մարդիկ են սարկերից են առել, մարդիկ կովեր ծախինգը, չկա, այդ գործը շատ դժվարությամբ կգտնենք։ Դե գումար է պանեսը կվարի, թոշագին կուտայի, խատրեք էլեկտրիկին, որ կունեք եսը նպաստով տան, կեսը թոշագին տան։ 44-ամյա Ալվարդ Գասպարյանը երեխաներին միայնակ է մեծացնում արդեն 8 տարի, ամուսինն այդ ժամանակ ինքնասպան էր եղել։ Միակողմանի ծնողազուրկ երեխաների համար բնակարանով ապահովման ծրագիր չկա, փոխանցեցին սոցապ նախարարությունից, պետությունը բնակարանով ապահովում է միայն մանկատան շրջանավարտներին։ Ընտանիքի հոգսն ավելի թեթև էր, երբ երեխաները հաճախում էին Մայրաթորի Հովանու ներքո գործող Թրչունյան խնամքի տուն, սակայն բարերարները դադարեցրին ֆինանսավորումը, ինչից հետո կենտրոնը փակվեց։ Դրանից հետո երեխաները տեղափոխվել են գիշերօթիկ հաստատություն, սակայն դրանք էլ փակվեցին և փոխարենը ստեղծվեց երեխայի ու ընտանիքի աջակցման ճգնաժամային կենտրոն։ Երեխաներն այստեղ մնում են 6 ամիս, ժամկետը երկարաձգվում է, եթե ընտանիք վերադառնալը համարվում է ռիսկային։ 17-ամյա Կարլենի կարծիքով գիշերօթիկների փակելը սխալ որոշում էր։ Թրջունյան տուն էր, ասենք մեր հար, մեր սեփական տունն էր։ Մենք դեռ մեր տան պես կզգայինք։ Սխալ չենք ուզել փակել։ Այսօր փակվել է մի նշան չենք գրային։ Գոյնեն ասեն է չփակ, եթե հնարավոր նա ասենը դառնա առաջվա գիշերօթիկ հաստատությունը։ Համ կերություն կար, համ ապահովենք, ասենք ծնողներն էլ ապահովեն, որ իրենց երեխեքը հսկողության տակ են, ասենք տանը չեն, որ ամեն պահ խոսքան հանգստանան, ասեն վայ երեխես, այս ինչ եղավ, այնտեղ հոգացության տակ են։ Կառավարությունը գիշերօթիկները փակեց, հիմնավորելով, որ երեխան պետք է ընտանիք վերադառնա։ Սոցապ նախարարության երեխաների հիմնահարցերի բաժնի պետ Անահիտ Հովանիսյանն ասում է, եթե գիշերօթիկում ծնողը շաբաթ և կիրակի օրերին երեխային կարող էր տուն տանել, ճգնաժամային կենտրոնում չի թույլատրվում։ Ճգնաժամային կենտրոնների գործնեությունը դեռ լիարժեք արդյունավետություն չի ապահովել, ընդունում է Հովանիսյանը, բացերը փորձում են լրացնել։ Տարեկան միջնում 45 երեխայի խնամք, որ շուրջօրյա երկարաժամկետ խնամքի հաստատություն կանխարգելում ենք, այսինքն 6 ամսվա ընթացքում այդքան երեխայի հզորացնում ենք ու կարողանում ենք խնդիրը լուծում ենք ու վերադարձնում ենք ընտանիք։ Ամբողջապես լուծվել է խնդիրը, որ իրանք չերծված էր, դեռևս ոչ, որովհետև մենք բացերի վրա ռիսկերի կանխարգելման շուրջ աշխատանքի արդյունքում գնում ենք ճգնաժամային աջակցությունների հզորացման ճանապարհով։ Հաջորդ տարի Կարլենը բանակ կզորակոչվի, ասում է, ցանկանում է զինվորական դառնալ։ 18-ը ցենց լրացավ գնացի բանակին ծառայեցին, ես 2 տարի ծառայեցի, դառնան պայմանագրային զինծառայող։ 2 փոքր եղբայրները նույնպես զինվորական դառնալու ցանկություն ունեն։